Այսօր վաղ առավոտյան ադրբեջանական կողմը վերսկսել է լայնածավալ հարձակողական գործողությունները Արցախի պաշտպանության բանակի պաշտպանական գծի գրեթե ողջ երկայնքով, օգտագործելով ՏՈՍ-1Ա, Սմերջ և մեծ դրամաչափի այլ զենքեր։ Այս կապակցությամբ պաշտպանության նախարարությունը զգուշացնում է, որ հայկական զինված ուժերը ստիպված են օգտագործել մեծ մակերեսների վրա գրակային խոցման և դրա արդյունքում կենդանի ուժի, ինչպես նաև շարժական և անշարժ գույքի ոչնչացման մեծ ազդեցություն ունեցող սպառազինության և ռազմական տեխնիկայի տեսակներ։ Ըստ հաղորդագրության, այս պահի դրությամբ պաշտպանության բանակի ստորաբաժանումները վստահորեն հետ են մղում թշնամու հարձակման բոլոր փորձերը, պատճառելով տեխնիկայի և մարդկային ուժի ծանր կորուստներ։ Հայկական կողմը մի քանի ժամ առաջ խոցել է ադրբեջանական ևս երկու ուղղաթիռ։ Արցախի պաշտպանության բանակի ստորաբաժանումներն արևելյան ուղղությամբ ուղղաթիռները ոչնչացնում են ԻԳԼԱ զենիթա-հրթիռային համակարգով։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության մամլոխոսնակ Շուշան Ստեփանյանը տեղեկացրել է, որ այսօր ժամը 10:30-ից Թուրքիայի Հանրապետության ռազմաօթային ուժերին պատկանող F-16 կործանիչները օդ էին բարձրացել Ադրբեջանի Հանրապետության Գյանջա օդանավակայանից և ապահովում էին Ադրբեջանի Դալյար օդանավակայանից Հայաստանի Հանրապետության Վարդենիսի տարածաշրջանի Վարդենիս, Մեծմասրիկ, Սոտք տարածաշրջաններում տեղակայված Հայաստանի բնակավայրերի և զինված ուժերի ցամաքային ստորաբաժանումների ուղղությամբ Ադրբեջանի Սու-25 և թուրքական արտադրության Բայրատքար ռմբահրթիռային հարվածները։ Մարտական խնդիրը կատարելիս հակաօթային և օթային մարտերի ընթացքում Թուրքիայի Հանրապետության ռազմաօթային ուժերի F-16 բազմաֆունկցիոնալ կործանիչի կողմից Հայաստանի օթային տարածքում խոցվել է Հայաստանի Հանրապետության զինված ուժերի ռազմաօթային ուժերի Սու-25 գրոհիչը։ Օթաչուն ցավոք հերոսաբար զոհվել է։ Շարունակվում են հրթիռակոծվել Հայաստանի գյուղերը։ Հայաստանի արտգործնախարարությունը հայտնում է, որ Ադրբեջանը ապատեղեկատվություն էր տարածել հողնախապատրաստելով Հայաստանի Հանրապետության Վարդենիսի շրջանի ուղղությամբ մարտական գործողություններ ձեռնարկելու համար։ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը հայտնել էր, որ Հայաստանն իբր Վարդենիսից հրթիռակոծել է Ադրբեջանի Դաշքեսանի շրջանը։ Այդ հայտարարությունից ռոպեներ անց Ադրբեջանի զինված ուժերը հարվածներ են հասցրել Վարդենիսի շրջանի զինվորական և քաղաքացիական ենթակառուցվածքների ուղղությամբ, այդ թվում թիրախավորելով քաղաքացիական բնակչությանը, որի հետևանքով սպանվել է մեկ քաղաքացիական անձ։ Արհամարելով ռազմական գործողությունների դադարեցման վերաբերյալ միջազգային հանրության շարունակական կոչերը, Ադրբեջանը Թուրքիայի ակտիվ քաջալերմամբ և ռազմաքաղաքական աջակցությամբ ընդլայնում է ռազմական գործողությունների գոտին, դրա մեջ ներառելով նաև Հայաստանի Հանրապետության տարածքը։ Տարածաշրջանային անվտանգությունը և խաղաղությունը վտանգելու Ադրբեջանի հետևողական փորձերին Հայաստանի Հանրապետության և Արցախի Հանրապետության կողմից տրվելու է համարժեք ռազմաքաղաքական պատասխան, նշված է արտաքին գործերի նախարարության հայտարարության մեջ։ Արցախի Հանրապետության քնչական կոմիտեի նախագահի կողմից 2020 թվականի սեպտեմբերի 27-ին որոշում է կայացվել հարուցել քրեական գործ Ադրբեջանի Հանրապետության զինված ուժերի կողմից ագրեսիվ պատերազմ սանձազերծելու և Արցախի Հանրապետության Ստեփանակերտ քաղաքը, Ասկերանի, Մարտունու, Մարտակերտի, Հադրութի շրջանները և դրանց հարակից այլ բնակավայրերը հրետակոծելու եղանակով մարդկային և գույքային կորուստներ պատճառելու դեպքերի արդիվ։ Հարուցված քրեական գործի շրջանակներում նախաքննության կատարումը հանձն առած քնչական խմբի կողմից իրականացվում են աննախադեպ ծավալով բազմաբնույթ քնչական և դատավարական գործողություններ։ Նախաքննությունը շարունակվում է, տեղեկացնում են Արցախի Հանրապետության քնչական կոմիտեից։ Հայաստանի Հանրապետությունը նախորդ 24 ժամերի ընթացքում շարունակել է մարդու իրավունքների եվրոպական դատարան ներկայացնել Ադրբեջանի նկատմամբ միջանկյալ միջոցի կիրառման անհրաժեշտությունը հիմնավորող ծավալուն ապացույցներ, որոնք վերաբերում են Ադրբեջանի զինված ուժերի կողմից Արցախում և Հայաստանում քաղաքացիական բնակչության, քաղաքացիական օբյեկտների և բնակավայրերի թիրախավորմանը։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը բազմաթիվ նամակներ և հեռախոսազանգեր է ստանում կազմակերպություններից և անհատներից զինված ուժերի կարիքների համար իրային պարագաներ և սննդամթերք նվիրաբերելու առաջարկով։ Երևանում գործընթացը կանոնակարգելու և անհրաժեշտ նյութական միջոցների վերաբերյալ տեղեկություններ ճշտելու համար առաջարկում է դիմել Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության նյութատեխնիկական ապահովման գլխավոր վարչություն, նշված հեռախոսահամարով։ Իսկ ապրանքներն ըստ իրենց տեսակների անհրաժեշտ է ուղարկել համապատասխանաբար իրային պարագաների և սննդի պահեստներ՝ գից ներկայացված տվյալներով։